Çınlara sürüli harina kisler. Karnik danelyan imer saakyani het. Վերադառնում ենք Արմավի քրեակատարողական հիմնարկից, որտեղ արդեն մոտ 3-3.5 ժամ էր այստեղ էինք եւ հերթով հանդիպում էինք Հանուշը հանուն Հայաստանի շարժման սրբազան պայքարի ընթացքում անազատության մեջ գտնվող մեր բոլոր հայրենակիցներին, ընկերներին, արդեն կարելի ասել հարազատներին, որովհետեւ բարբերական պատգամավորական այցերի ժամանակ ամեն մեկի ընտանեկան իստու կացից ավեն մեկի կյանքից մարանասն բոլորից տեղյակ ենք եւ բոլորի անունից ողջուններն ենք փոխանցում։ Բոլորի մոտ տրամադրությունը նույն է, առաջին հարցը տալիս էին ինչ է կատարվում դրսում, պայքարն ինչպես է ընթանում, սրբազան ինչպես է եւ բոլորն էլ միամուր ասում են, որ առաջին իսկ օրը հայտնվեն ազատության մեջ, էլի լինելու են պայքարի շարքերում։ Բոլորը ջերմ բարևներ էին փոխանցում, այսքանը հետո մարմաստեր եթե եղան, այսօր նաև վերակնիչ որոշ բողոքներ են լսվելու ժամը 4-ի կողմերը, նաև դրա մասին տեղեր կպայեն։ Լավ լինի։